Կլավը պատրաստել է մի հումորային համար, որի թեման շատ ակտուալ է մեր հայ իրականության մեջ։ Լրատվական գրասենյակ բեմը հարթակում են Գոռը, Տոման, Սոնան և Արենան։ Գնացինք։ Այսօր ոչ մեկի մասին լավ ու բարի հոդված չես գրել, չէ՞։ Չէ։ Թե չէ, սա շեֆը գալու է, ելի Շանշյանի լապը լցնի գլխները։ Չէ, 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 սասու, մենակ վատ ու վիրավորական հոդվածներ եմ գրել։ Կներեք։ Ինչ, ի՞նչ ես գրել։ Ոչինչ, բանանի դիետայի մասին էի գրել, որ բանանը նիարեցնում է։ Ոչինչ, ի՞նչ ես տենց բան գրել։ Չգիտես, որ շեֆը ասում է մենակ վատ հոդվածներ գրեք, որ լիքը պրասմոտր ունենա։ Երբ ես գրել։ Հենց նոր։ Ջնջի, հենց հիմա ջնջի, հիմա ինքը թաղմանը հաստատ տեսած չի լինի, ջնջի։ Հետո մի կապիկնա գրել բանանի հոդվածը։ Մատ չի կարում հանգիս գնա հոգե հանգիս։ Հոգածը տեսա խունկը կիսա թողած եկել եմ։ Դուրները գալիս, հա։ Այս մարդու նկարը մնաց մոտս նենց արագեկը, մարդիկ չգիտեն ում են թաղում։ Սենց ասեմ հաստում էի թողմախ պապուց իրեկատ կնիկ էի տանում գերեզմանոց, նենց վրազ եմ ռազվարոտ արեք է, որ ներքև ավտոյս մեջ իրեկատ կնիկ նստած պրոստը լացում է։ Մանան, դու ես գրե բանանի հոդվածը։ Վայ չէ, պարոն Շակալյան, ես հոդված էի գրել, որ բանանեխը շատ վատ բան է, մանանեխի օգտագործումը վատ է ազդում ձեր վարկային պատմության վրա։ Հա, ոչինչ, քեցին, դու ես գրե բանանի հոդվածը։ Քեցին, նոմա որ բանանի մասին բան գրի։ Ես գրել եմ, իմանաք ինչ ա եղել, Քիմ Քարդաշյանը գնացել է Women's Club։ Yeah, այս Քիմի հետ է, որ Women's Club-ին լավություն ես անում։ Պաստոր է, դու ես բանանի հոդվածը գրել, այդ տունը մնացած։ Չէ, պարոն Շակալյան, ես չեմ գրել, ես գրել եմ 10 խորհուրդ, ինչպես տանը չմնալ։ Մտածա։ Պարոն Շակալյան, մենք չենք գրել, հաստատ մենք չենք գրել։ Ապրեք, ապրեք, որ գրել եք այդ հոդվածը, բայց խաբում ասում եք չեք գրել, ուրեմն կարում եք խաբեք, բայց ոչ թե ինձ պետք է խաբեք, այլ ժողովրդին պետք է խաբեք ձեր հոդվածներով։ Ընդհանրապես ես ձեզ չեմ ասել, որ այս օֆիսը ստի ворչն է, այսի լոգը վլժին է, այսի ապիցել զլան է, ստեղ պետք է սուտը թակավորի, ի վերջո մեր կայքը կոչում է ճիշտ կետ է եղ։ Դու պտի սուտ ասեք, ձեր ոտը պտի կարճլնի, այդ թոփալն է։ Պարոն Շակալյան, մենք ես գործի մեջ ինչքան ջան, գերանդ ու վիզ ունենք, դնում ենք։ Նախստերս լոբարդ թողած գալիս են գործի, բայց դուք մենակ բողոքում են։ Էդի քիչ ա, դու գործի գալու ձեր ինքնասիրությունը պտի պրե գետնին, ոտերներդ վրես սրպեք ու նոր մտնեք ես ստա տեղին։ Հա, բայց են վերջի հոդված վատ էր, որ գրեր էի, տեսեք, սուպեր սակոն ռեգուլյար լցնում։ Դա վատ էր, որ գրել էինք, Ձախարութը գնում է Լևի։ Կամ այն մեկը, Հենրիկ Մխիթարյանը Արսենալի տեղափոխվել է Գրանդ ակումբ։ Ստոպ, էդ իշտ տուֆտա պրիմիցի վերնագիրա, սենց պետք ա լինի, Հենրիկ Մխիթարյանը ամուսնացավ և տեղափոխվեց Գրանդ բազմակետ, որտեղ ինտրիգ ա ստեղծվում, Գրանդ ինչ, ակումբ թե քենդի։ Աղջիկ ջան, հոդվացի վերնագիրը պարկովշիկի նման կանչող պետք ա լինի, այդով գրանջոզնի բաներ պետք ա դուք գրեք, դուք բազմակետերին ղուրբան պտի լնեք, բազմակետերը ձեզ կարա ավելի շատ փող բերի, քան մի գնա երգը Սպիտակցի Հայկոյին։ Լավ, ասեք տենամ այսօրվա համար ինչ եք բստրել։ Ասեմ, ուրեմն Լիլի Մորտոն Ծովափի Ձագարով նկարակցել, վերնագրել եմ Լիլի Մորտոն հասավ իր ուզածին կրեմի շնորհիվ։ Մի հատ գործողություն, կրեմ բառը պտտում ես, դառնում ես մերկ։ Լիլի Մորտոն իր ուզածին հասավ մերկի շնորհիվ։ Այդ փոքր այդ հոդվածը պատտվում համացանցում, լայքերը գնաց, վյուերը շատացան, այսօրվա դրության մի լայքի համար մենք վյու ենք ճղում, աղջիկ ջան։ Պարոն Շակալյան, ես հոդված ունեմ գրած, 9 միջոց տղամարդուն գրավելու համար։ Ահա, 9? Մանան 9? Հա, էդի ջան, հետաքրքիր թիվ ա։ Կարո՞ղ եք դեսեսի Մանանի հանդիսատեսի թատրոնի ներկայացումը։ 9-ի դիմացից մի հատ 6 դիր, 69 միջոց ինչպես գրավել տղամարդու։ Դու կտաս, թո Ամալյան կարդա, մի քիչ իրան տեսած գա։
Գիտես ինչ է խզբզե։ Բայց այնտեղ բաներ պետք է որ գրենք, վատ կոմենտներ են լինելու։ Հա։ Կայֆես Քեթրին։ Բա մեզ էդ էլ պետք է։ Մեզ պետք է ատեն մեզանից զզվեն։ Մեզանից զզվեն, բայց միևնույնն է հետևեն ու կարդան։ Ձեր պատճառով մենք ամ որակ ու գլուխ մամուլ ենք։ Մեր հոդվածները այնքան պետք է շերեն, որ մենք դառնանք դեղին մամուլ։ Մենք բարի բաներ չպետք է գրենք, պետք է չար բաներ գրենք։ Դաժը բարի վայթի մասին պետք է վատ բաներ գրենք։ Ուրիշ ինչ կա տե խզմզած։ Այ պարոն Շակալյան, ինչ անում ենք դժգոհում եք։ Ասեք, ինչպես են կարող մենք ձեզ նման այտենց սկոնդոլային հոդվածներ գրենք։ Բա պետք է պարապեք։ Ախար ոնց պարապեք, պարոն Շակալյան, պարապել կլինի։ Այդ դուք ամեն իրավիճակից կյանքի օգուտ պետք է քաղեք։ Օրինակ գնացիր խան Վարսավիրի մոտ մազերդ գույնը լավ չբռնեց, գալիս ես Հայաստանի ֆուտբոլի հավաքականի մարզիչ Գյուլբու Դաղյանցի մասին գժված վատ բաներ ես գրում։ Միապելի պարոն Շակալյան, բայց ի՞նչ կապ ունի Վարսավիրյանը ֆուտբոլի հետ։ Ի՞նչ կապ ունի Գյուլբու Դաղյանցը ֆուտբոլի հետ։ Ամեն իրավիճակից պետք է օգուտ քաղեք, օրինակ ես, եզիցս օրինակ վերցրեք, այսօր քնիկս ասես կյանք թողտու, ասի կյանք ջան, ջեբիցս վերցրա, թաքուն նկարել եմ այդ պահը, հետ հոդված չունենանք, կգցենք, կգրենք, տեսեք թե ինչպես է կինը գողանում տղամարդուն։ Սյո, լայքերը շատացավ, գործը գնաց առաջ, կնիկս գնաց փուրը մեր կայքը առաջ։ Այդ չեք պրոստը նստե, ես ասաս դերս նկարեք իմ մասին փուվ հոդված գրեք, դուք դաժը ձեր մասին պտի փուվ հոդված գրեք։ Հասկացա, հասկացա, նայեք ինչ լավ բան եմ գրել, քանի որ կիբերսպորտը զարգանում է, այս հետ հոդված եմ գրել, վերնագրել եմ, տեսեք թե ինչ թվեր են աշխատում գեյմերները, Կետրին, ես ում է հետաքրքիր, եսի ավելի անհետաքրքիրական հրագի թազը երկը, նա ինչ ես անում, ես վերջի իրեք տարը ջնջում ես, նա ինչ, դարնում է, տեսեք ինչ թվեր են աշխատում գեյերը, ինչ-ինչ կայլի գործակից ունեցեք, ինչքան կայլիա կոմպը չանգրել, ինչ գրվի Գոմես մեկը երկիջ արամեի նկարն ենք տեղադրել ու վերնագրել ենք, ինչպիսի տեսք է ունեցել երկիջ արամեն երիտասարդ ժամանակ։ Նա ինչ ես անում, ես մեջտեղի նկարն ես դնում ու գրում ես երկիջ արամեն երիտասարդ ժամանակ եղել է հումորիստ Գևոն։ Շակալյան, Էրիկի այս նկարն ենք վերցրել ու վերնագրել ենք, ինչու է երկիջ Էրիկը թռնում Պեկին։ Ինչու է երկիջ Էրիկը թռնում Պեկին։ Մանան, շոու բիզնեսը մցրել են հարկային դաշտ, գրի ինչու է երկիջ Էրիկը թռնում Պեկին։ Պետք է չարացած լինեք, պետք է սաղ աշխարհի վրա չարանաք, ոնց որ 40 տարեկան տունը մնացած կարմիր պամադայով ռուսերենի դասատու։ Նայեք, պարոն Շակալյան, այս նկարը գցել եմ, գրել եմ նախագահ Արմեն Սարգսյանը Քարդաշյան քույրերի հետ։ Ամայրա ճիշտ ես գրել, բայց պետք է քլիկի տեղ թողես։ Մի հատ հարցական ես ավելացնում վերջում։ Նախագահ Արմեն Սարգսյանը Քարդաշյան քույրերի հետ։ Քլիկի տեղ թող, որ քլիկը փող աշխատենք, աղջիկ ջան։ Կաղակի դեքստը կոմպի մուկ ենք տշում։ Ես ասեմ պարոն Շակալյան, ես չեմ դիմանում, ես գործից դուրս եմ գալիս, վսյո։ Ես էլ գործից դուրս գա, տկլոր նկարներդ կգցեմ ինտերնետ։ Ես դուրս է, ոչինչ, որ ես տկլոր նկար չունեմ։ Այդ քեզ ա թվում, չունես, կունենաս ֆոտոշոպի ղուրբան։ Գիտես քանի հատ լավ թողենք ֆոտոշոպով գծերից գցե։ Շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին, եւ շնորհակալություն ենք հայտնում New Yorker խանութ սրահներին։
Շնորհակալություն ենք հայտնում Թադեոսյան London Accessoire-ների խանութ-սրահին, որը գտնվում է Հյուսիսային Պողոտայում։ Շնորհակալություն ենք հայտնում Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների նրբագեղ դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն ենք հայտնում Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Իսկ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, հուսամ չեք մոռանում, ուղիղ մեկ շաբաթից ժամը 9-ին Շանթի եթերում կհանդիպենք։ Կհանդիպենք։